Պապոյանի հետ։ Դուք չեք խոսի։ Ինչ պարզաբանումների մասին էր խոսքը և ինչպիսի վճիռ եք ակնկալում դատարանից։ Ինչպես տեսաք, այսօր արդեն ի վերջո ավարտվեց Վերաքննիչ դատարանում պարոն Համբարձումյանի վերաբերյալ գործի քննությունը և Վերաքննիչ դատարանը նշանակեց հունիսի 25-ին դատական նիստ, սակայն արձանագրելով, որ որևէ դատավարական գործողություն կատարելու անհրաժեշտություն չկա, սակայն պայմանավորված այն հանգամանքով, որ գործի հայտորները մոտ 40-ն են և ըստ էության մոտ 3 դատական վերանայման բողոք է ներկայացված, լրացուցիչ անհրաժեշտություն կա դատարանի կողմից, որպեսզի գործի նյութերը կրկին ուսումնասիրվի և դրանից հետո նոր միայն որոշում կայացվի և հետևաբար նշանակվեց ևս մեկ դատական նիստ, նորից եմ շեշտում, արձանագրելով, որ որպես այդպիսին դատավարական որևէ գործողություն կատարելու անհրաժեշտություն չկա, պարզապես տվյալ օրը հունիսի 25-ին դատական նիստը կբացվի և դատարանը կհեռանա խորհրդակցական սենյակ, այնուհետև կհրապարակվի որոշումը, արդեն չեմ կարող ասել նույն օրը կհրապարակվի որոշումը, թե հաջորդ օրը կհրապարակվի։ Մենք ակնկալում ենք բնականաբար արդարացման դատական ակտ։ Շնորհակալություն։